Կամ ուրիշ օրինակ բերեմ։ Ես չեմ ասում 30 կամ 35 տարի, որ 25 տարի, որ ասենք ես գիտակից ձևով դա ֆիքսել եմ։ Քրիստոսը ասել է, ասենք մարդկանց հետ վարվեք այնպես, ինչպես ուզում եք ձեր հետ, չէ՞։ Ինչու հասարակ օրինակ։ Ոչ մի անգամ, մի անգամ չի եղել, տենց, տեսեք, այսքան երկրներում եղել եմ, այդքան քաղաքներում, որ նստարանին, եթե հանկարծ մարդ նստած լինի, ես գնամ նստեմ կողքին, ինչ նստարան, արա անգամ եթե այդ նստարանը ազատ է եղել, բայց կողքի նստարանը, որը նես համեմատաբար մոտ է, մարդիկ են եղել, ես չեմ նստել, ինչքան էլ հոգնած լինեմ, չի, մի անգամ չի եղել։ Բայց հակառակը, ինձ հետ միշտ եկել նստել են, ահա, անգամ ազատ նստարաններ ա եղել, եկել են նորեն, այսօր էլ նստել մի հատ, երկու հատ, անասում, թե 9-րդ դասարան են, թե 10-րդ դասարան են, թե միգուցե առաջի կուրս են կոլեջի, ահա, նստած են, կողքի նստարանում էլ մի հատ իրանց տարիքի տղա կար մեկը նստած, ես եկան երկու հատ անասուն աղջիկ, նստան կողքս, ասել է հելեք գնա, այնքան խոսացի վրեք, ասի դուք անդաստիրակ եք, եսի չեք վարալ, ձե չէ, այս չեն, ինչ արու, հանեի տշեի, դե Հայաստանում երևի կլարեի, այստեղ դրանց առանձնապես էս կայ արդեն ոստիկանության այնքան չափալախ են տվել, մարդ ստե ռեալ նստացնում են, այնքան մարդ են նստացրել։ Հա, ու ես էլ պատմությունների մեջ ինչ անեի, այս այնքան գորգրացի, հելա գնացի։ Չէ, ասածս ո՞րն է, հասարակ օրինակ։ Բայց ինչու ինձ հետ, բայց Քրիստոսի հետ ասածը ո՞րն է, դրա իմաստը ո՞րն է, որ այդ հասարակ օրինակի վրա, որ քո հետ էլ, քեզ հետ էլ վարվեն, այնպես ինչպես դու ես վարվում։ Ես 25 տարի է ես գիտակից, ես կարող եմ ասել։ Այդպես բան չի եղել արա։ Դուք հասկանում եք, դա նույնը չի։ Տեսեք, այս նստարաններ։ Այս նստարանները դա նույնը չի, ինչ որ հասարակաց տրանսպորտում նստարանը, ասենք։ Դա անգամ այտենց ես, դու կարելի է, ասենք, տրանսպորտում, բայց անգամ այդտեղ էլ էլի, երբ ես դու անգամ չեմ էլ նստել էլի, բա, պրինցիպի կանգնած եմ էլի, միշտ էլ գնացել։ Բայց չէ, ես ուզում եմ ասեմ, դա նույնը չի, ինչ հասարակաց տրանսպորտը։ Սա ուրիշ բան է։ Խոսացի, խոսացի, շտա, շտա, մտամ չեն հասկանում։ Արա ասում եմ, անդաստիրակ ես, вообще մի уважение չունես, մի հատ, դա այնքան խոսացի դրանց վրեքը, ինչ պետք է անեի, հելա գնացի։ Ունես ձեռներս թափտալով, չես ամաչում եւ այլն, հա։ Բայց ինչու ինձ հետ չեն վարվում այնպես, ինչպես ես եմ։ Կամ նույն այդ բանը, բանկամատ կոչվածը, ես ասենք Մոլդովայում էի, նույնն էլ այդ, նույնը։ Մոլդովայում էի, ասենք, որ քարտ ունեի եւ այլն, եւ այլն։ Մի անգամ չի եղել, ասենք, ենթադրենք, ես սա բանկամատնա, չէ, եթե մարդ կա ստեղ, չէ։ Ես անգամ այստեղ, այսենց, այս հեռավորությամբ ես այստեղ չեմ կանգնած, է։ Այ ես կարող միգուցե, եթե փողոցա, փողոցի մյուս կողմը, այս է, մինչև մարդ չլինի, չեմ մոտեցել։ Եվ հակառակը, միշտ եկել են մեջքից, դաժե լարել են, դաժե կռիվ եմ արել։ Մի անգամ մի հատ անասուն շուն էր բերել վրես, ասեց, շունը հարձակվում էր վրես, էլի, հասկանում եք։ Էլ ինչ ասես չի եղել, բայց ինչու, ես չեմ հասկանում, բայց եթե սենց հասարակ բաներում ինձ հետ չեն վարվում այնպես, ինչպես ես եմ վարվում, բայց էլ Քրիստոսի ասածը ո՞րն է,